Ձել է բերի տրադիցիոնի հոմիս զիրվա չավոտ արետ, կալուսեն է չենի կաղաքի միսի իստորիակ, իրջոսանիշնավի ադամիան էվի, ավերջի էտ սապատիոտ կիլիսել էվի, իդևերթը լուլոցավ, չեն ստանամոգալաք Ուղրմեսի մալլովա, չեմ սամշովլոս, ասետի տապասեմ իսատույս, ասետի դիլոտիս դա, վեցտե բիխովոտիս, բիխով, չեմի կեխնիս, կամսախուրևոլի դա, սահամոգով արմոմ մատ գեներույի խոյել գան, սոպիլոս խորակ ոտխեշի։